Նարեկացու, Քուչակի, Թումանյանի, Իսահակյանի, Չարենցի, Սևակի բանաստեղծությունները լիտվերեն թարգմանած Մեժելայտիսը այսօր 100 տարեկան կդառնար։ Նրա հոգևոր տղան օրնամակներն է կարդում։ Թանգալին Ֆելիքս, յուրիս տուն եկա և ինձ շատ ուրախացրեց ձեր նամակը։ Շնորհակալ եմ, որ չեք մոռանում ծերուկիս, որին բոլորն արդեն մոռացան են մատնել։ Ամբողջ աշխարհը իր մեջ պահող լիտվացի բանաստեղծը Լենինյան մրցանակը ստանալուց հետո անգամ չվախեցավ մարդու մասին խոսել։ Իրեն հիմա Լիտվայում ու ամբողջ աշխարհում մարդը գրքով գիտեն, ինչպես Նարեկացուն, Նարեկով։ Լիտվացին թակում պատմել է, որ Մատյանը թարգմանել է ուրիշ էր։ Նա նման չէր այն մշակույթի այն գործիչներին, որոնք կարող են սեղանի շուրջը մի բան խոսել, իսկ իրենց բանաստեղծական լաբորատորիայում գրել լրիվ ուրիշ բան։ 1975 թվականին, որ բազմաթիվ հայ բանաստեղծներ վախենում էին գրել կամ խոսել Եղեռնի մասին, Մեժելայտիսը գրեց իր հրաշալի հոդվածը «Հիշիր և ապրիր, ապրիր և արարիր»։ Էդուարդաս Մեժելայտիսը 3 անգամ է Հայաստան եկել։ Երևի հայի մասին նրա գրած բանաստեղծություններով է նաև, որ Լիտվան առաջիններից էր, որ ճանաչեց Հայաստանի անկախությունը, տարիներ հետո նաև ցեղասպանությունը։ Ամեն զրույցի ժամանակ նա խոսում էր որևէ հայ գրողի, հայ ժողովրդի ճակատագրի մասին։ Եվ ինքը խոստովանում է, որ իրեն ավելի մոտիկ կային Լատվիան և Էստոնիան, սակայն իրեն ավելի հետաքրքրեց Հայաստանը։ Մեժելայտիսի բանաստեղծությունները հայերեն Վահագն Դավթյանն է թարգմանել, իսկ հոդվածները Ֆելիքս Բաղչինյանը։ Նա մտահոգ է, Մեժելայտիսը Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ է, բայց գրատներից հեռու նրան ճանաչողները շատ չեն, փոխարենը Մեժելայտիսի հայերեն գրքերն են շատ։ Գայանե Մովսիսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։